գնացեք։ Շնորհակալություն, մեծարգո պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման է ներկայացված։ Կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի թիվ 2446A որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, հիշեցնեմ, որ նախագիծը վերաբերում է պետություն մասնավոր գործընկերության ձևաչափով, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նոր ձևաչափով, նույնականացման քարտեր և բիոմետրիկ անձնագրեր տրամադրելու ծրագրի իրականացմանը։ Պարոն Գրիգորյան, այս նախագծով կարգավորվում են արդեն երկրորդ բուն մրցութային ձևաչափին վերաբերող հարցեր, որոնք որ թույլ կտան ավելի որակյալ առումով իրականացնել պրոցեսը և ընտրել լավագույն մատակարարին, որը կկարողանա մատուցել ծառայությունները մեր քաղաքացիներին։ Բայց եթե թույլ կտաք, ներկայացնեմ, թե որտեղ ենք այս պահի դրությամբ գտնվում և մենք լրացուցիչ ինչ փուլեր են մնացել հաղթահարելու, որպեսզի կարողանանք վերջնարդյունքում համակարգը ունենանք ներդրված։ Ի սկզբանե, երբ որ ծրագիրը մեկնարկում ենք, նախ շուկայի ուսումնասիրություն ենք իրականացրել, որպեսզի հասկանանք, թե ինչպիսի մատակարարներ կան և ինչպիսի առաջարկ կարող են տրամադրել մեր կարիքներին բնականաբար համապատասխան։ Դրա հիման վրա ձևավորվել է ծրագիրը և առաջին փուլը, որտեղ որ մենք ընտրել ենք որակավորված թեկնածուներին, եղել է որակավորման պահանջների համապատասխանության փուլը, որի շրջանակներում մենք ունեցել ենք 5 միջազգային առաջատար ընկերությունների հայտավորումներ այդ փուլի շրջանակներում, որոնք միջազգային ասպարեզում բիոմետրիկ անձնագրերի, նույնականացման քարտերի և նաև նորարարական լուծումների մատուցման տեսանկյունից ունեն բավական հարուստ փորձառություն։ Որակավորման չափանիշների փուլն ի սկզբանե միտված է եղել նրան, որ մենք դուրս բերենք որակավորված այնպիսի ընկերությունների, որոնք իրականում ծայրից ծայր ձևաչափով մատուցել են համանման ծառայություն մեկ այլ երկրում, այսինքն հստակ ունեն փորձառություն և ըստ այդմ կկարողանան առանց որևէ խոչընդոտի Հայաստանի Հանրապետությունում շատ ավելի արագ և շատ ավելի արդյունավետ եղանակով այս համակարգը ներդնել։ 5 առաջատար ընկերություններից մեր պահանջներին, որոնք միջազգային բարձր ստանդարտներին համապատասխան պահանջներ են եղել, որակավորվել են 3 արտասահմանյան ընկերություններ, 2 գերմանական ընկերություն ենք ունեցել և 1 ֆրանսիական, ընդ որում 2 ընկերությունները կոնսորցիումի ձևաչափով են հայտը ներկայացրել, մի ընկերություն անհատ ընկերության ձևաչափով, և ըստ այդմ առաջին փուլի արդյունքում մենք հանրայնացրել ենք 3 որակավորված հայտատուների տվյալները։ Երկրորդ փուլին ընդառաջ, որը բուն մրցույթն է և այս որակավորված հայտատուների շրջանակից պետք է ընտրենք հաղթող թեկնածուին, դա հարցման ըստ էության առաջարկի հարցումն է, որին նախորդում է այս 3 որակավորված հայտատուների հետ բանակցությունների փուլը։ Ինչ է սա նշանակում։ Քանի որ մենք արդենից դուրս ենք բերել 3 որակավորված այնպիսի հայտատուների, որոնք առնվազն մեր նախանշած պահանջներին բավարարում են, մենք միասին քննարկում ենք, թե ի վերջո ինչպիսի ծառայություն և ինչպիսի համակարգ է ներդրվելու Հայաստանի Հանրապետությունում, որը մի կողմից կկարողանան տվյալ մասնակիցները բավարարել դրան ընդհանուր առմամբ, այսինքն իրագործելի պայմաններ, որպես այդպիսին առաջարկենք, և մյուս կողմից իրականում նոր որակի ծառայություն կկարողանանք ապահովել այս ծրագրի շրջանակներում։ Այժմ բանակցությունների փուլն է, և մենք հայտատուներից ունենք խնդրանք, որպիսի մի փոքր երկարաձգենք իրենց կողմից վերջնական, այսպես ասեմ, առաջարկների և խնդիրների քննարկման հետ կապված փուլը, որպիսի մենք առաջարկի հարցումը ձևակերպենք շատ ավելի գրագետ և վերջնական, որովհետև այս փուլը արդեն ամենակարևոր փուլն է ամբողջ պրոցեսի, որտեղ որ սխալվելու հավանականություն ունենալ չենք կարող, և հետևապես պետք է ի վերջո գծագրենք այնպիսի առաջարկի հարցում, որը կբավարարի մեր բոլոր կարիքները։ Որպիսի բովանդակային առումով պարզ լինի, թե ինչպիսի հարցեր են քննարկում այս պահին որակավորված հայտատուների հետ, և նաև ընկալելի լինի, թե գործընկերները ինչու են ժամանակ հայցում, մենք այս պայդրությամբ քննարկում ենք ենթակառուցվածքների հետ կապված հարցերը, այսինքն որտեղ պետք է ծառայությունը մատուցվի, որտեղ պետք է լինի սերվերային տնտեսությունը, ինչպես պետք է իրականացվի արտադրական պրոցեսը, և սրանք իրականում հաշվի առնելով այն հանգամանքը, որ պետք է բարձր ստանդարտներին համապատասխանեն, ենթադրում են շատ մարագրկիտ քննարկումներ, որպիսի պայմանագրի նախագծում ի վերջո մենք ճշգրիտ արտացոլենք այն, ինչ որ ակնկալելու ենք ունենալ տվյալ որակավորված հայտատուներին։ Ընդ որում մենք քննարկում ենք նաև այնպիսի հարցեր, որոնք կարող են վերաբերել օրինակ հավելյալ արժեքի դիմաց հավելյալ ծառայություններ մատուցելուն մեր քաղաքացիներին, եթե նրանք կնախընտրեն ավելի սեմ ժամկետում կամ այլ պայմաններում ստանալ տվյալ ծառայությունը։ Եվ ընդհանուր նաև քննարկում ենք Հայաստանի Հանրապետությունում առնվազն 1 24/7 ռեժիմով աշխատող գրասենյակի առկայության հարցը, որը որ թույլ կտա մեր քաղաքացիներին առանց որևէ խոչընդոտի այս ծառայությունը առնվազն 1 կետից ստանալ տվյալ ծրագրի շրջանակներում։ Որպեսզի շատ մանրամասներ չներկայացնեմ ընդհանուր պրոցեսից, ես ասեմ, որ
Այս փուլի մասով մեզ համար կարևոր է առաջարկի հարցում այն տրամաբանության մեջ, որ սա նաև ԵՄ-ի հետ վիզաների ազատականացման երկխոսության տրամաբանության մեջ կարևոր հենասյունային ուղղություն է, և մենք բիոմետրիկ փաստաթղթերի և տվյալների անվտանգության բաղադրիչի շրջանակներում իրականում անվտանգային այնպիսի կանոններ ենք նախատեսում, որոնք կբավարարեն բարձր ստանդարտներին։ Ըստ այդմ, ժամկետային առումով երկարաձգումները հետևյալ պատկերին մեզ կբերեն. Օգոստոսի փոխարեն սեպտեմբերի վերջին մենք արդեն իսկ առաջարկի հարցումը վերջնական կունենանք, այսինքն այն, ինչ որ դրվելու է վերջնական մրցույթին, պատրաստ կլինի այս տարի սեպտեմբերի վերջին, և այնուհետև կհրապարակենք առաջարկի հարցումը։ Ըստ այդ, մինչև տարեվերջ գործընկերները հնարավորություն կունենան ներկայացնելու իրենց վերջնական առաջարկը տվյալ առաջարկի հարցման հիման վրա։ Ըստ այդ, 25 թվականի սկզբին կսկսեն գնահատման պրոցեսը, և մեր հաշվարկներով, եթե պրոցեսը հարթ ընթանա և բողոքարկումների և մնացյալ տեխնիկական խոչընդոտների չբախվենք, մարտին արդեն կունենանք հաղթող ընկերություն, որին կհաջորդի պայմանագրի կնքումը։ Ես նշեմ, որ մինչև 1 տարի ժամանակ կունենա մատակարարը, որպեսզի ենթակառուցվածքները բերի այն վիճակին, որը ակնկալվում է պայմանագրով, և ըստ այդմ 10 տարի ժամկետով կկարողանա այս ծրագրի շրջանակներում մատուցել քաղաքացիներին այս ծառայությունը։ Կարևոր ընդգծում եմ ուզում անել, պարոն Գրիգորյան, եթե թույլ կտաք, մեզ համար շատ կարևոր է ծառայությունների մատուցման տեսանկյունից նաև այն մթնոլորտը, որտեղ այս ծրագրի շրջանակներում ի վերջո պետք է ծառայությունը մատուցվի մեր քաղաքացիներին։ Այս պահի դրությամբ իհարկե բնականորեն այդ ծառայությունները մատուցում են շատ հաճախ ոստիկանական շենքերում անձնագրային ծառայություններին հատկացված գրասենյակների միջոցով, որը մեղմ ասած չի բավարարում հանրային ծառայությունների մատուցման այն ստանդարտին, որը որ մենք ուզում ենք տեսնել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ հետևապես պայմանագրի շրջանակներում գրասենյակները կլինեն մասնավոր գործընկերոջ կողմից ձեռք բերված գրասենյակներ, որոնք կլինեն ոչ ոստիկանական շենքերում բնականաբար, և դրանք կունենան սպասարկման որակին համահունչ պայմաններ և բնականաբար նաև սերվիս։ Շատ կարճ, թերևս այսքանը, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, բայց բացի գրասենյակներից on-line կապը քաղաքացիների հետ ձևաչափը լինելու է, չէ՞, վստահաբար։ Պարոն Գրիգորյան, վստահաբար լինելու է, թե դեմարդեմ ձևաչափով ծառայությունների մատուցման կոմպոնենտը և թե նաև on-line հարթակի միջոցով ծառայությունների մատուցման կոմպոնենտը։ Մենք չենք ցանկացել ավելի, այսպես ասեմ, քառակուսի ինչ-որ պրոցես գծագրել, և ավելի շատ հենվել ենք մատակարարների նորարար մոտեցումների ստեղծագործական մտքի վրա, և մինչ այս պահը մեր ունեցած քննարկումները թույլ են տալիս վստահաբար նշելու, որ գործընկերները, որակավորված հայտատուները կներկայացնեն հենց այդպիսի լուծումներ, ընդ որում անգամ դիմումների ներկայացման, ծառայությունների մատուցման, առաքման ձևաչափի մասին է խոսքը, որտեղ որ իրականում վերջում կտեսնենք, որ բավական նոր և լավ լուծումներ են լինելու մեր քաղաքացիների համար։ Իսկ եթե մենք հիմա այս ժամանակացույցով շարժվենք, անձնագրերի նոր ձևաչափով թողարկումը երբ կլինի, երբ կմեկնարկի և նույնականացման քարտերի։ Պարոն Գրիգորյան, եթե մեր ժամանակացույցով առաջ շարժվենք, 25-ի մարտին, եթե պրոցեսը ամբողջովին հարթ ընթանա, կունենանք հաղթող ընկերություն, որի հետ պայմանագրի տեքստը բնականաբար արդեն պատրաստ է, կունենանք պայմանագրի կնքում, մինչև 1 տարի ժամկետ, այսինքն մինչև 26 թվականի մարտը, բայց շատ դեպքերում կարող է սա ավելի սեմ ժամկետում լինել, մինչև 1 տարի է նախանշված, ենթակառուցվածքը կապահովի մեր գործընկերը, որը կլինի հաղթող, ինչու 1 տարի, որովհետև պետք է սերվերային տնտեսությունը ամբողջովին նորը լինի, արտադրական պրոցեսը պետք է ամբողջովին նորը կազմակերպվի, հնարավորություն պիտի ունենա Երևանում և մարզերում գրասենյակներ ձեռք բերել, նաև աշխատակիցներ արդեն գտնել, որոնք որ նոր որակով ծառայություն կմատուցեն, և արդեն դրանից հետո միանգամից անցում կկատարի ծառայությունների մատուցմանը։ Մենք կունենանք անձնագրեր կամ նույնականացման քարտեր, որոնք հնարավորություն են տալու Հայաստանի Հանրապետության քաղաքացուն սահման անցնել, այդ թվում առանց ֆիզիկական կոնտակտի որևէ սահմանապահի հետ, այդ թվում եվրոպական սահման, ճիշտ ենք, չէ՞, վերջնարդյունքը նկարագրում։ Այո, այո, պարոն Գրիգորյան, իրականում մեր պրոցեսը հենց տանելու է դրան, որպեսզի մենք կարողանանք ճիշտ բիոմետրիկ տվյալների համակարգ Հայաստանի Հանրապետությունում ներդնելու պայմաններում մեր քաղաքացիներին նաև այդ հնարավորությունը տալ որպես ծառայություն։ Այս պահի դրությամբ ինչու այդ համակարգը չի կարող գործել, որովհետև մենք ուղղակի բիոմետրիկ համակարգ չունենք։ Մենք չենք ուզում մեր քաղաքացիներին առաջարկել կենսաչափական անձնագիր, պարզապես անվանումով կենսաչափական, և դրա հետևում չլինի աշխատող ներդրված ենթակառուցվածք։ Այս պրոցեսները իրականում այնպես են գծագրվել, որ իրականում ողջամտորեն ընտրված ժամկետներում
մենք Հայաստանի Հանրապետությունում այնպիսի ենթակառուցվածքներ դնենք, որը որ տասնյակ տարիներ կկարողանա մեզ ծառայել որպես լավ հենք։ Իսկ այս պայդրությամբ մենք ունենք մաշված ենթակառուցվածքներ եւ կարելի ասել ոչ համակարգին բնորոշ համակարգ, որը որ թույլ չի տալիս նորարարական տարբեր մոտեցումներ արագ ժամկետում ներդնել ծառայությունների մատուցման բլոկ։ Շատ լավ, շնորհակալություն։ Պարոն Սանասյան, օգտվելով առիթից ուղարկի, դա նաև նշանակում է, որ մենք մեր օդանավակայանում այսօրվանից պետք է մտածենք, ոնց ենք կազմակերպում տեխնիկական հագեցվածության բարելավման գործընթաց, որպեսզի այդվում բիոմետրիկ համակարգը լիարժեք գործի, ոչ թե որպես անձնագիր բուկլետ, այլ որպես անձնագիր ծառայություն մատուցող քաղաքացուն, որպեսզի այդ թվում մեր օդանավակայանում այդ համակարգը լիարժեք գործի նոր անձնագրերի, նոր համակարգի ներդրման օրվանից, սա ուղղակի հիշեցման կարգով։ Համեցեք։ Շնորհակալություն, դուք նշեցիք ժամկետը սեպտեմբերի վերջ, նա տեղեկանքում որ տրված էր սեպտեմբեր, դեկտեմբեր էր գրված, հուսամ նոր նախագծով արդեն խմբագրված է, եթե ոչ մինչև ստորագրելը խմբագրված տարբերակը խնդրում եմ ներկայացնել և խնդրում եմ ճշգրիտ ժամկետը կարող ենք ասել, որ օրից քաղաքացին արդեն կարող է ստանալ նոր անձնագրերը, այսինքն երբ համակարգը ճշգրիտ ներդրված կլինի, ինչ ժամկետ ունենք։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, նախագծերում փոփոխման կարիք ըստ էության չունենք, որովհետև ընդհանրական էր ձևակերպած սեպտեմբերի դեկտեմբերը, հաշվի առնելով այն, որ հարցման հրապարակումից մինչև հարցման պատասխան, այսպես ասեմ, մատակարների կոմիտեի տրամադրումը, դա հենց դեկտեմբերն է ընկնում, իսկ մեր կողմից որպես ներքին գործերի նախարարության նախագահության գործող գնահատման հանձնաժողովի արդեն հայտերի գնահատման համար 2025-ի տարեսկզբից մինչև մարտի վերջ ժամանակը պահանջվի, որպեսզի հայտերը գնահատենք, իսկ ինչ վերաբերում մե բուն համակարգի ներդրմանը, այս հարցի պատասխանը թերևս մեր բոլոր քաղաքացիներն են նաև հետաքրքրում, բայց քանի որ մենք միջազգային, կարելի ասել, մակարդակով մրցույթ ենք հայտարել և ընդհուպ մինչև արբիտրաժային կանոններով վեճերի լուծման տարբերակ ենք նախատեսել, թույլ տվեք սրա ուղղակի դուրս բերմամբ ասեմ այն թվերը, որոնք որ կան այս պահի դրությամբ մեր մրցութային փաստաթղթերում։ 25-ի մարտի վերջի դրությամբ մենք ունենանք հաղթող մասնակցի հայտարարում, դրան անմիջապես կհաջորդի պայմանագրի կնքումը, պայմանագրի կնքումից հետո մինչև 1 տարի ժամկետ է տրամադրվելու մատակարարին, որպեսզի ենթակառուցվածքը բերի մեր ուզած ստանդարտին, սա կլինի բնականաբար արդեն 26-ի մարտ, որպես այդպիսին, իհարկե եթե գործընկերներն ավելի սերմ ժամկետում չկարողանան սա իրականացնել եւ արդեն 26-ի մարտին պատրաստ լինելու պայմաններում միանգամից կտա ծառայությունների մատուցման մեկնարկը, բայց ուզում եմ զգուշավորությամբ վերաբերենք այս բոլոր ժամկետներին, որովհետեւ իրականում մրցույթի փուլում են գտնվում եւ շատ ու շատ հարցեր, բողոքարկումներ կարող են առաջ գալ։ Իհարկե մենք արել ենք առավելագույնը նաև մատակարարների հետ քննարկման ձևաչափում, որպիսի բոլոր հարցադրումները, որոնք հետագայում կարող են բարձրաձայնվել մատակարարների կողմից այս ժամկետների փոփոխման հետ կապած, ուղղակի չառաջանան, ի սկզբանե տալով կանխատեսելիություն ամբողջ պրոցեսի կազմակերպման մասով։ Շնորհակալ եմ, ես ճիշտ եմ հասկանում, որ մրցույթին մասնակցում են 1 ֆրանսիական և 2 գերմանական ընկերություններ և այլևս հնարություն չկա, որ որևէ այլ երրորդ ընկերություն հավակնություն ներկայացնի։ Եվ երկրորդ հարցը միանգամից, եթե թույլ կտաք, խոսեցիք նաև որ այն մասին, որ հետագայում այդ ծառայությունները պետք է իրականացվեն ֆիզիկապես ոստիկանական շենքերից դուրս, այլ սրահներում, այլ շենքերում, և կարծես թե ասացիք, որ մասնավորից ենք վերցնելու սրահները, թե ծառայությունն ենք արտապատվիրակելու մասնավորին, այս մասին կխոսեք։ Շնորհակալություն, պարոն Միրզյան, ի սկզբանե մեր մրցույթը պետություն մասնավոր գործընկերության եղել է երկփուլ, այսինքն առաջին փուլի շրջանակներում բոլոր ընկերությունները հնարավորություն ունեցել հայտավորվելու, այսինքն հայտ ներկայացնելու։ Ի սկզբանե մասնակիցները եղել են 5, այդ թվում ունեցել ենք բելգիական ընկերություն և ևս 1 գերմանական ընկերություն, չնշելով անվանումները ընկերությունների, թեև դրանք հրապարակային են, բայց մենք որակավորման պահանջների ստուգման ձևաչափի շրջանակներում
հինգից ընտրել են երեքին։ Գնահատող հանձնաժողովը գտել է, որ երեք ընկերություններն են, որոնք բավարարում են պայմաններին։ Հետևապես հաջորդ փուլին կարող են մասնակցել միայն որակավորված, կարճ ցուցակ ներառված մասնակիցները, եւ երեքից մեկն է, որը կհավակնի լինելու հաղթող եւ լինելու պայմանագրի կողմ ՆԳՆ-ի հետ։ Երկրորդի մասով ես ասեմ, որ քանի որ ըստ էության սա արտապատվիրակման գործընթաց է, մասնավոր այն ընկերությունը, որը կլինի հաղթող, հնարավորություն կունենա ներկայացնելու, թե որտեղ է մատուցելու ծառայությունը մարզերում եւ Երևանում։ Գործընկերների այդ քննարկումները տարել են նրան, որ գործընկերները իրենք պետք է ընտրեն այն տարածքները, նաեւ իրենց հաշվին, որտեղ որ այդ ծառայությունները մատուցվելու են։ Հետևապես ընդհանուր առմամբ լինելու է վարչակալական հիմունքներով, կարծում եմ, իրենց կողմից ձեռքբերված նոր գրասենյակներ, որտեղ որ ծառայությունները կմատուցեն։ Այդտեղ ինձ այդքան շենքը չէր հետաքրում, այսինքն ամբողջ ծառայությունը արտապատվիրակելու ենք, իրանք էլ իրանց շենք են գտնելու։ Այսինքն պետության մանդատը պահպանվում է զուտ տեղեկատվական և տեղեկատվության իդենտիֆիկացման գործառույթում, որը ըստ էության ամենակարևորն է անվտանգության տեսանկյունից։ Մնացածը շենք, պրինտինգ կոչված և այլը, ես կարծում եմ վելների բազան իհարկե կառավարման, ոչ, ես որքան որ հիշում եմ տեխնիկական նկարագրությունը, իրանք ուղակի հասանելիություն են ունենում գործառնությունը ավարտից հետո, հասանելիությունը դա, այսինքն ինդիվիդուալ հասանելիությունը, ոչ թե ամբողջական։ Ես այդպես եմ հիշում անվտանգության կանոնը համագործակցության։ Պարոն Գրիգորյան, հենց այդպես անվտանգային կանոնը, կհիշեք, որ հենց այս կոմպոնենտները, որը որ մտահոգությունների տեղի էր տալիս, եւ մենք այնպես ենք ձևակերպել, որ որևէ դեպքում տվյալների կորուստ կամ տվյալների տնորինման հնարավորություն, որպես այդպիսին մասնավոր ընկերությունը չունենա։ Իսկ որոշումների կայացման առումով, որպեսզի դա չթվա թե ամբողջական մեծ process-ը լինելու իրենից, օրինակ, եթե անձնագրավորման խնդիր ունեն կամ հաշվառման որոշարկման խնդիր ունեն, բնականաբար սա չի կարող մասնավորը ինքնուրույն որոշարկել։ Մենք տվյալների բազայով վերիֆիկացումը կանենք եւ soft-ի միջոցով ուղղակի ազդակը կուղարկեն գրասենյակին։ Ստացվում է, իրենք ընդունում են եւ ընթացք են հաղորդում, հա, գործին։ Իրենք ըստ հաշվով, ըստ էության, այո, բայց տեղեկատվական համակարգը կամ իր մշակման, շահագործման կամ որևէ այլ կերպ տնորինման տիրապետման գործառույթը շարունակում է պահպանվել պետության մոտ, ուղղակի կոմունիկացիան մասնավոր եւ պետություն այլևս լինելու է օնլայն, այլ ոչ թե ֆիզիկական կոնտակտի միջոցով, ինչ որ ողջամիտ եւ դրամաբանական է, կարծում եմ։ Պարոն Խաչատրյան, խնդրեմ արդյունք։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, Տիկին Սարգսյան, կպարզաբանեք, խնդրեմ, 2026 թվականի գարնանը կսկսեն ծառայությունները մատուցվել։ Եվ ես պետություն մասնավոր գործընկերության պայմանագրի շրջանակում քանի տարի նախատեսվում այդ ձևաչափով համագործակցության շրջանը։ Պարոն փոխարչապետ, պայմանագրային ժամկետը 11 տարի ընդհանուր առմամբ, բայց սրանից դուրս ենք բերում մինչև 1 տարի ժամկետը ենթակառուցվածքների ապահովման հետ կապված։ Դրա համար է ընտրված 11 տարի, այսինքն մինչև 1 տարի գործընկերը կունենա ենթակառուցվածքի համակարգի ներդրման համար եւ արդեն 10 տարի անխափան ապահովի ծառայությունների մատուցումը։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, հարգելի գործընկերներ, այլ հարցեր, առաջարկություններ չկան։ Առաջարկում եմ հարց քվեարկել, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումը ընդունվեց։ Հաջորդ հարցը, հարց համար 16,